պայմաններ ունենան իրենք դա եւ խմելու ջուրն է եւ ոռոգման ջուրն է։ Ես ուղղակի ցավով եմ ուզում ասել, որ նաեւ փոքր հեկերի այդ մեծ թույլտվությունները մեծ քանակի այդ բոլոր ազդումը ամբողջ եւ ճահճացած վիճակ է եւ ճահճացած գետերը չորանում են։ Եթե այդ գետերը չորանում են, ապա դրանք աղբավար են ի վերջո հանդես գալիս նաեւ, որտեւ միայն տեսնելը այդ ճանապարհ գետը, որ կարծես կա գետը չորանում են ու ճահիճները։ Ես ուղղակի ցավով եմ ուզում ասել, մենք զարգանում ենք տարբեր ուղություններով, որ իրար հետ չենք համագործակցում, տարբեր կառույցները։ Մենք ունենք բազմաթիվ ծրագրեր։ Ես շատ ուրախ եմ, երբ որ այս գրքերը լույս են տեսնում, մենք գիտական տեսական շատ մեծ ունենք եւ կարող են թղթին հանձնել, բայց այդ թուղթը կյանքում կիրառելը մեզ մոտ չի ստացվում։ Շատ ցավոտ եմ ուզում դա ասել։ Ինչու չի ստացվում շահերին եք դեմ գնում, որ չի ստացվում, խնդրում եմ։ Մենք բոլորը շատ լավ գիտենք ում շահերին ենք ընկնում։ Ասեք, խնդրում եմ։ Օրինակ հանրապետությունը ում շահերին է պաշտպանում, պետական կառույցն է, պետական բյուջե համատաբար ունենք, ունենք, ունենք մի երկու հանք ունենք, դրանք են ձեր չտանք, շողենք այտենց ճոկտվի ժողովրդը դրանից։ Չէ, դա լավ է հարցությունը, չէ։ Ես չեմ ուզում չափազանցության մեջ ընկնել, որ ընդհանրապես չօգտագործեն հանքերը, բայց պետք է բավարար չափով օգտագործել եւ հավասարակշռված օգտագործել։ Ես ցավով եմ ուզում ասել, Սյունիքի մարզում այնքան հանքեր են շահագործում եւ նոր թույլտվություններ, որ ես ուղղակի ասում եմ, Մեղրիի բերքն է։ Հիմա ասում ենք, սա Մեղրիի կարելքն է, սա արտահայտական ձորն է, սա Մեղրիի թուրն է, սա։ Ես ուղղակի վախենում եմ, որ հետո պիտի ասենք դրանց արդյունքում սա Մեղրին է, որ չօգտագործենք։ Ես սա ցավով եմ ուզում ասել, բայց այս տենդենսները, որ գնում է, դրան է բերում, գյուղերը դատարկվում են։ Եթե դատարկվող ամբարները այնքան հսկայական տարածքներ են զբաղեցնում, որ գետի հունները, ձորերը լցվելու են փոչ ամբարներով, եւ այդտեղ միանշանակ բնությունը այն չի։